Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպես եք։ Ուրեմն եղանակը տեսաք ոնց բացվեց սիրուն, լավ արևա, բայց որ ցուրտ է, էդի չի լավ։ Ուրեմն սիրելի հետևորդներ, որոշեցի գնամ աղջկաս կեսրարեց տուն, կեսրարի հիվանդ ա, կիսուրն էլ ա հիվանդ։ Հիմա մի հատ գնամ տեսնեմ ոնց ա, ինչ են, ահագին ժամանակ ա, երևի ամիսներ կլինի, որ չեմ գնում։ Լա գնամ տենամ ինչ կա, չկա, հանեմ ժամանակս անցնի։ Ահ, սիրելի հետևորդներ ջան, ինչ ասեմ, դա տենց։ Հետո կհանդիպենք։ Հարգելիներ, ստե համարյա եկա արդեն տեղ եմ հասնում։ Օй։ Տեսնենք լավ ով ա սպասում։ Ով ա առաջինը դուրս գալիս։ Այս ծառերը ծաղկել են ստեղ։ Պախչի աշխատանքներ են անում։ Վեներն էլ տանը չի։ Մենիկին կնկարեմ, թող մենիկս նկարի սաղի տեղը։ Հա, Մենիկ ջան, գործերովս եմ գնացել։ Ինչ կա, ոնց ես։ Մնացի չենք։ Հա, հա, որ կարևորն է դա, որ մնացի չենք։ Ինչ որ այա գործ եմ անում։ Հա, դե լավ ա, լավ ա։ Մենիկ, հողամասը բանը ինչ կա, կանաչել ա, ծառերը ծաղկել ա։ Կանաչել աղջիկ, լավ ջան, այնքան շուշան կա ոնց որ Շուշան։ Անձրևային ա։ Աղջի։ Ես գիտեմ չեմ դրանով դիպչել, ես Դե ինչքան ա մեծացել ա, դե քաղուի էլի։ Հեսա։ Հա, Էն օրը բան արեց, տեսա սինդրուկ կա, երկու կապ հատը 500 էր այսքան, ասենք որ սրտի ուզելիք, էլի աչքս չմնա։ Տենց արա տարա, մի քիչ խաշեցի վրեն, բան լցրի։ Քացախ լցրեցի, հա։ Կերա, դու չգիտես, որ չեմ դա չաղացնում ա։ Բահ, բահ։ Ես էլ եմ ասել, ես երեխեք քաղցր ինքը Բա։ չաղացնում ա դրա համար, Բա, խոյ ինչ անում։ ուտում։ Մարի, իմ ճաշն էլ այնքան համով որ գրել են գրել։ Ես անհամ ճաշ կերտեմ։ Չէ, ես այելի կա։ Հավի դոշով բան, ճաշ էի սա։ Հա։ Դե որ գործ ես գնում, տենց մի բան սարքի հետը տարել, այնտեղ որ առնես, դու փողահան կլնե։ Տենց եմ անում։ Հա, տենց արա, հետո ընկերուհիներիդ հետ նստի, որ ասենք, որ իրանցից առանձնանում ես, իրանք բան էլի վատ է տրամադրում, պետք է ընկերություն լինի։ Այնքան լավ է, էլի, որ մի կապված ես։ Այո, բա։ Այ քնար, ստեղ ինչ ա։ Շնչումը նստեցակում ա, ու սենց սպազմա տված։ Շնչափողը տա, էլի։ Բռնված ստե սպանում ա ինձ։ Շնչափողը տա։ Վարդան։ Էն դե Շնչումը սոկի ծակում ա։ բաժակները բեր, մեկ էլ սոկը տուր էլի։ Երեկվանից ծակում ա, շնչում ա։ Ուտուց։ Կամ կռանում եմ, մեկ է մեջքիս ա խփում էդ ծակուց։ Մեջքիս, մեջտեղ ա։ Ուրեմն շնչափողը տա։ Այդտեղ դրած ա։ Ինչ, այդ դրա քիչ տեղը փակում ա։ Շունչ կտրում ա։ Հը? Խիտ խլաթ է։ Այդ ինչ որ մոտից, հա։ Բանը, Կարինեի աղջիկը գնում ա մանկապարտեզ։ Բա, այնքան խելոք է գնում ա։ Ստե։ Հա, դե կա։ Ասցի որ գալու ես, Կամ քնարկի Զանգել ես, որ եկել ա Մարի։ Ինչ է, հա։ Գրել եմ, գիտի։ Գրել ես։ Շատ համով կոֆե էր։ Էս ուրա Միշտ կերկոն է։ Սոկ կա, Մարի։ Հա, տատը։ Հա։ Ես բերել եմ սոկ։ Նատուրալնի, հա։ Հա։ Վայ, Վարդան ջան, տուր դնեմ ընդ ես։ Չուզում գնա։ Այնտեղից սոկը բեր։ Քիչ արագ շարժում։ Իրան դու ինքը խմել ես։ Այ, սկսեց խառնի։ Բանը խելոք մնում ա, երեխեք, մանկապարտեզը։ Հա, լավ էլ մնում ա։ Աման չաման էի առել նվեր, որ պարտեզ էր գնում, տունը չէր։ Արա, Կարինեն ասում, աղջի ջան, մեռան մեզ էդ աման չամանով հաց կերցնելով, վաղն էլ կգաս քեզ կերցնի։ Նստի Վարդան։ Ուրեմն Հեսա ուղարկել են։ Արդեն գոնե նկար, ինչ լավ շունիկ ա, բայց երեսդ մի քիչ երևաց, ոչինչ։ Ինչ լավ շունիկ ա, էս ինչ լավ շունիկ ա։ Էս ինչ լավ շունիկ ա, աղջի, գնաց, հլա, հլա, հլա։ Հլա, հլա, հլա։ Հլա գնաց, ունեց իրան թափ տվեց, թափ տվեց, թափ տվեց։ Էս ինչ լավ շունիկ ա, էս ինչ լավ շունիկ ա, էս ինչ լավ շունիկ ա։ Էս ինչ լավ շունիկ ա, վայ, վայ, վայ։ Վայ, մամա ջան։ Բա, շունն էլ ազգում, էլի որ սիրում ես։ Արի մոտս, Մոլի։ Ինքն Արգել սենյակում նստել էր։ Շունն էլ ա, էլի, բա, սովորում ա, սիրում ա, ճանաչում ա իրան տիրոջը։ Ես ինչ մոտեմ ես։ Բա, այն է։ Հետո հյուրասիրվի, Կարին ջան։ Հա, կտամ այսօր։ Էս էլ ես եմ թխել բերել։ Հա։ Մի քիչ պինդ ա եկել, սառել ա էլի, այսինքն։ Սառել ա։ Հա։ Հա, դե քո ձեռի թխածը տանդի։ Լրիվ ուրիշ ա։ Ինքը չի ուտում, իբր չաղանում ա, մեզ ուզում ա չաղացնի։ Մի կտոր կերել Ես եմ չեմ տանը։ վախում, կուտեմ։ Մի կտորը կերել եմ, Մարին ջան, բայց Ես որ էլ եմ շատ կերել։ ուտում եմ, վրես նստում ա, էլի։ Ես չեմ չաղանում, Կարինե։ Դե մնում եմ ոնց կա։ Հա, ոնց կա։ Ես մի քիչ Իրեսը սուրաց, հա, հա, սուրաց, Հա։ իրեսը սուրաց ա լրիվ։ Բայց ջանը դե լա լավն է, չի որ մենակ երես տա։ Էս թևս էլ ա ուռած։ Էս թևս էլ ա ուռած։ Քո ջանը լիքն ա, երեսը ուռած չի, նել մի շնչի որ ուռած ա։ Ոխախդ լիքն ա, ես նիհարել եմ։ Ես մի 3 կիլո իջել եմ իմ քաշից։ Տատիկ ջան, դու շատ ես սիրում։ Հես մի քիչ որ ասենք չեմ նայում ինձ, տենում եմ արդեն քաշից Իմ բարձրացա։ տատիները ամենասիրուն տատիներն են։ Ապրես, ապրես։ Հա, բա իրանց տարիքին Ես- համապատասխան շատ Այո։ է լավն եք։ Շատ շնորհակալություն։ Այ, բա այդ խել ար բժիշկը, որ ես վերջում ինձ տարավ Արմենը։ Ասում եմ բժիշկ, իմ հիվանդությունը ինչից առաջացել։ Յա, չգիտես, նավսից։ Այ կատակ Ձեր արա։ հարևան Ջուրիկը քեզ նավսել ա։ Ասել ա, ես ինչ սիրուն աշխատող կնիկ ա։ Տատի ինչ գիտեր, Դե որ լավ ա, Ջուլիկ դու Ջուլիկ միաբեկ որ միաբեկ Ջուլիկ չես հարևան ասել, ունես։ մենք Ջուլիկ հարևան ունենք, Տենց ասի ես ասեցի, բժիշկ ջան, ես լուրջ եմ հասնում։ Հա։ Կատակ ես վերածում, կարող ա հերպեսից ա։ Բա հերպեսն էլ ա էլի նավս։ Ես մի անգամ էլ որ գնացի, Սհան, արա ես քեզ ասել եմ, սիրուն աշխատող կնիկ ես, քեզ նավսել է։ Միակ որ տա եկեղեցի, մատակարա, մեր յոթ բաժանի, էքսը որ ես գնալու տեն հազար ողջ ես։ Գոքորը դրա 10 տարի առաջ դրա Հա։ մոտ եղել ա։ Հա։ Ասում ա, վերջս բռնվել էր, չոք է չոք հիմանկյալի։ Այդ շատ տղե մի սրսկումից ես ոտով քայլեցի։ Դե ասում ա, գրիժայի բանի մասնագետ ա, ողնաշարի։ Հա։ Հա, ինձ լրիվ Բա էլ սխալում բա արա։ էլ ուր եք, էլ ուր եմ քեզ տարել դրա մոտ։ Դե մեր հրաձինն ասեց, այս մեզ մոտ մի կնիկ կա քյացել ա, նրանն էլ էր վետը։ Ես սխալ բան արեցի։ Բայց նրանն է, ասենք, քոնի նման Իրեն ա ա ինձ եղել։ բանկա ա կպցրել։ Աղջի բանկեն ուրա կպցնում, հլա եսի։ Դե հլա լավ ա։ Ո՞վ ա քեզ Հլա բանկա այդ բժիշկը, հլա դու տենա իրեն իջա, 6 հատ, Ճիշտ 7 ասած, հատ։ այդ բանկը քո ցավը հանում ա։ Ադե սա ցավ չի, սա Բայց ցավ դե չի։ դա ես Դե չեմ որ դու հասկանում։ գիտես այդ քամոտ Թե ես խի թողեցի, թե ես խի թողեցի։ Ես Դե գիտես որ ցավը մաս երևի կանցնի, էլի։ Դե նա որ ցավ ունեցողը ծերը փրփուրներ լինել ակց։ Ապրես, հա։ Արմենն էլ ասում է, ես մամա խաթրից դուրս չեկա։ Վրդի ասում ես դե տանում եմ։ Մի հատ մենակ Նայիրի կենտրոնի բժիշկ, Հա։ ռևմատոլոգ։ Տատի ջան, ասես դու իմ հիվանդը չես։ Տանում է։ Թղթերս լրիվ նայեց, հարցերս պատասխանեցի, Հա, տվավ։ հա, Ոչ մի կոպեկ էլ չառա։ հա։ Արմենին էլ ասեց, գրեց, որ գնա MST-ա, ինչա, MG-ա, ինչա, Հա, հոսանքով քո բաների, ներվերի հա։ հիվանդության աստիճանն է էլի որոշում, Որոշում։ ինչ տոկոսով է ներվերը բորբոքվում են Հա։ այդ հիվանդությունից։ Այդ ներվերի բորբոքումը Ասես չի գնա անցնում, էդի Արմեն։ ինգի։ Էդի չի անցնում, Չի անցնում, դա ցավն էլ ահավոր է։ Ես մեկին գիտեմ, պետք է միշտ ցավազրկող խմի։ Չի, որ էդ էլ չի ցավ է։ օգնում։ Էդ էլ չի օգնում։ Հիմա ես թևիս հետ, թեակիցս բռնած, թեակից, թևս շարժում եմ, աշխատում եմ, պիտի շարժվեմ, չէ, նստած էլ հետս է։ Թեակիցս հետ մորթում է, թեակիցս հետ որ շարժվում եմ, շարժվում է ու ծակում է, սպանում է, ըստե գունդալ եմ, ըստե սա, միջին ըստի անտյուս եկած, էս Հա։ ջիլը, կրկված, կշկռված, ինչ անեմ որ էս երկու օր ասել էստի, այս ծակոցը բռնել։ Դել էդի բռնեց։ Բռնված ասե մի ձևի դոշերը սպազմայա, ձիգ ոնց որ Հիմա մի էլ էքան հերթա որ պրուժինով հերթա ձգած էլ են։ հերթագրվում ես։ Ու այս ծակոցն էլ հետը։ Սի հերթագրվում ես։ Արա օրերով ամսով չի Ամսերով, հա, էդ էլ էդ էլ էդ է։ Այդի քո ձեռը տա երևում։ Հա։ Քիչ կլսնես Մարինե ջան։ Աղջի ջան, ոտերս որ բացում եմ, թե գիշերը բան ա Քորա գծում։ Հա, քորա գալի, երևի կտունը բան կա գծում ա, ես չեմ Իսկ բանանում։ իմ այդ չուլկիներից ա քոր տալի։ Բայց լավն ա, հա։ Էս ինչ ա, խառը։ Խառնը, հա, սալոր էլ կա, բանանա, նարինջա, էս մեկի անունը ոնց էր։ Էս Անանաս։ Անանաս։ 1, 2, 4-ի խառնուրդ ա։ Այս բոլորը լավ մրգեր են։ Սիրեն ինքն էլ չի սիրում։ Աղջիկը քո բրոշկեքը։ Ճտիկներ էի առե ոսկորներով։ Հա։ Այ, Ոյ, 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 ոյ։ Ոյ, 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 ոյ։ Չէ, թա ինչ կա, արի խնձոր տանք։ Ոյ, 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 ոյ։ Օր, օրի մաղջիկ, օր։ Դե գնանք։ Սիրելի հետևորդներ, էս իմ խնամուս այգին, էս ինչեր կա, Շուշանը։ Եկա Շուշան կա, ավելուկ կա։ Էսի ավելուկ կա։ Էսի Շուշանա։ Իսկական տապակելու է։ Զոխով չկա մեծ, բայց տապակելու է։ Չէ, բայց էսի ոնց որ Շուշան չի։ Սպասի։ Է, էսի է։ Սպաս, սպաս, սպասի։ Ա, սրանք են, սրանք են, էս պատի տակերին են։ Սա է, եթե ուզում ես Շուշանը ճանաչես որն է, Շուշանը մի քիչ մազիկներ ունի, ստե փշի, ոնց որ իրան փշերն ա, էլի, այ էդի ունի ինքը, դրանով ջոկում ես, որ ինքը Շուշան ա։ Դրանք Շուշան չէ։ Շատ լավ ա։ Մենիկ ահագին գործ ունի անելու, բայց դե թևը ցավում ա, չի կարողանում։ Ինչ անեն խեղճերը, հələ աստեղ տնակ էս ինչ ա։ Էս էլ ա Շուշան, թե էն խոտից ա։ Չէ, էս էն խոտից ա։ Ծառերը ծաղկում ա։ Այ։ Տնակ ինչ ա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, էս էլ խնամոց պահճ է, արդեն կանաչ էլ ա լրիվ։ Էս էլ այսպես, դե Սիրելի հետևորդներ ջան, երևի այսքանով էլ վերջացրեցի իմ հոլովակը։ Ձեզ տեսություն եմ ասում։ Չմոռանաք բաժանորդագրվել, լայքել, սեղմել զանգակ կոճակը։ Կհանդիպենք։ Բոլորիդ շատ-շատ սիրում եմ։